Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ներողություն եմ խնդրում թեմայից շեղվելու համար, բայց մի կարևոր հարց կա, որը քանի շուտ է ուզում եմ ուղղել մեր ընդդիմադիր գործընկերներին։ Երեկ պարզ դարձավ, որ վերջին երևի 30 տարում առաջին անգամ Ադրբեջանի տարածքով ղազախական ցորեն պիտի ներկրվի Հայաստան։ Ես երեկվանից կարդում եմ արձագանքները ու անկեղծ ասեմ, այդ մասին գրառում էլ եմ արել, բայց մի հատ էլ ասեմ, զարմանում եմ, որովհետև ոնց որ վատ բան ա տեղի ունեցել։ Հետո այդ գրառումը կատարելուց հետո երեկոյան նայում էի Տիկին Վարդանյանի հարցազրույցը Պետրոս Ղազարյանին, որտեղ Տիկին Վարդանը ոչ մի դրական բան չի տեսնում այդ ամենի մեջ։ Հիմա ուզում եմ հարց տալ, քանի որ առավել ևս ձեր խմբակցության մեջ մարդիկ կան, որոնք պետական պաշտոններ են զբաղեցրել, այդ թվում նաև տնտեսական, միջազգային հարաբերությունների ոլորտում, պարոն Մինասյան, պարոն Խաչատրյան, պարոն Ավետիսյան, պարոն Ռուստամյան, պարոն Գևորգյան։ Խնդրում եմ վեր կենալ և ուղիղ, առանց մանևրելու, ուղիղ ասեք, տեղի ունեցածը Հայաստանի համար դրական զարգացում ա, թե ոչ։ Շնորհակալություն։ Միանում եմ հարցադրմանը։